հավերժություն։ Իհարկե, հավերժություն։ Յուրաքանչյուր մարդու կյանքը դա նրա հոգու կարճատև ճամփորդությունն է, որը նա անցկացնում է մարմնի մեջ, եւ այն, որքան էլ լինի, երբեք շատ չի կարելի համարել։ Ուստի, մարդու երջանկությունը կախված չէ երկնային տարիների քանակից, այլ նրա իմաստալից, սիրով եւ արժանապատվությամբ ապրելուց։ 85-րդ տարում իր կյանք կոչված արձակուրդն ավարտեց Մզիկենց տոհմի նահապետը Մաքսիմ Մակ Խորենի Մզիկյանը։ Խորապես ցավում ենք բաժանման համար եւ աղոթում, որ Աստված խաղաղություն պարգևի նրա հոգուն։ Հիշատակը թող հավերժ մնա մեր սրտերում։ Դոնի Ռոստովից Զինա եւ Սերգեյ Մզիկյաններ։